2018 թվականի իշխանափոխությունից հետո հասարակության շրջանում ամենաշատ քննարկվող հարցերից մեկը դարձավ ԼԳԲՏ քարոզը։ Երկրում տեղի ունեցող իրադարձություններին հետևելով կարելի է անկասկած պնդել, որ ներկայիս իշխանությունների սորոսական հատվածի օրակարգում ԼԳԲՏ անձանց ավելի լայն իրավունքներ տրամադրելը։ Իսկ Նոր Հայաստանի ամենաաղմկահարույց իրադարձություններն այսպես թե այնպես կապված են ոչ ավանդական սեռական կողմնորոշում կամ գենդերային ինքնություն ունեցող անձանց հետ։ Այսպիսով 2018 թվականի օգոստոսի 3-ին Հայաստանի ամենապահպանողական գյուղերից մեկում, Շուռնուխում, տարօրինակ կերպով հայտնվեցին մի խումբ ԼԳԲՏ անձինք և կոպտորեն խախտելով հասարակական կարգը սադրեցին գյուղացիներին և բախում հրահարեցին։ Դեպքի արդիվ հարուցվեց քրեական գործ և դատարանը ԼԳԲՏ անձանց ճանաչեց որպես տուժող։ 2018 թվականի օգոստոսի 14-ի գիշերը մահակներով զինված տրանսվեստիտ մարմնավաճառների 30 հոգանոց խումբ հարձակում գործեց կենտրոնի ոստիկանության բաժանմունքի վրա, որի հետևանքով ծեծի ենթարկվեց հերթապահ անձնակազմը և մի քանի ոստիկան հոսպիտալացվեց։ 2018 թվականի հոկտեմբերի 31-ին կրթության և գիտության նախարար Արայիկ Հարությունյանն իր աշխատասենյակում ընդունեց տրանսվեստիտ մարմնավաճառ Կարաբինային։ Տրանսվեստիտ մարմնավաճառը բավարարված մնաց հանդիպումից, իսկ նախարարությունից այդպես էլ որևէ պաշտոնական պատասխան չտրվեց հանդիպման վերաբերյալ։ Պարբերաբար տրանսվեստիտ մարմնավաճառների խմբեր սկսեցին փողոցային հարձակումներ գործել ոստիկանների և քաղաքացիների վրա։ թվականի մարտի 8-ին Կարկարում սորոսական Լարա Ահարոնյանը, որը նաև քաղաքացիական պայմանագիր կուսակցության հոգաբարձությունների խորհրդի անդամ է, ազգային ժողովում սկանդալային ելույթ ունեցավ, որը կրկին վերաբերում էր ԼԳԲՏ անձանց։ Մենք նաև տրանս կանայք ենք, նաև լեսբիան և բիսեքսուալ կանայք ենք, որ ուզում ենք կամ չենք ուզում երեխա որդեգրել կամ ունենալ։ 2019 թվականի ապրիլի 5-ին ազգային ժողովի ամբիոնից ելույթ ունեցավ տրանսգենդեր Լիլիթ Մարտիրոսյանը, խախտելով նիստի ընթացակարգը։ ՀՀ ազգային ժողովի ամբիոնից ձեզ եմ դիմում, տրանսգենդեր կին։ Մինչ օրս հայտնի չէ, թե ում նախաձեռնությամբ էր տրանսգենդերը հայտնվել ազգային ժողովում։ 2019 թվականի հոկտեմբերին Նարեկ Մալյանը տեղեկատվություն հրապարակեց ԱՌԱ-ին, որ Կուբայից Հայաստան են ժամանել 16 տրանսգենդեր մարմնավաճառներ, որոնցից 14-ը հիվանդ են ձիահով։ Տեղեկատվությունը հաստատվեց Հայաստանի միգրացիայի ծառայությունից, իսկ սորոսական Pink HK-ն ոստիկանությունում դիմում ներկայացրեց Նարեկ Մալյանին պատասխանատվության ենթարկելու պահանջով։ 2019 թվականի հոկտեմբեր ամսին պարզ դարձավ նաև, որ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը 20 միլիոն դրամ է հատկացրել նախկին ծանրամարտիկ տրանսգենդեր Մելինե Դալուզյանի սեռափոխման մասին պատմող ֆիլմի նկարահանման համար։ Սրանք այն ակնհայտ երևույթներն են, որոնք կազմում են սորոսականների կողմից տարվող ԼԳԲՏ քարոզի միայն արտաքին մասը։ Սակայն այս ամենին զուգահեռ տարվում է նաև աշխատանք, որը սորոսականները հետևողականորեն հակցնում են հանրությունից։ Արդեն բավական երկար ժամանակ է, ինչ օրակարգում է հայտնվել սեռական դաստիարակության թեման, և առաջին հայացքից թվում է, թե դրա մեջ որևէ վատ բան չկա։ Բայց ավելի մանրամասն ուսումնասիրելով հասկանում ենք, որ իշխանական լծակներին տիրապետող սորոսականները սեռական դաստիարակության անվանտակ ցանկանում են ԼԳԲՏ քարոզ իրականացնել մանկապարտեզներում և դպրոցներում։ Դեռ 2018 թվականին հայտնի դարձավ, որ ամառային ճամբարներից մեկում ներկայացումներ էին բեմադրվում, որտեղ տղա երեխաները շպարված էին և կանանց հագուստներ էին կրում։ Հասարակության վերաբերմունքը բնականաբար ծայրահեղ բացասական էր, և ծնողների շրջանում մեծ աղմուկ բարձրացվեց այդ ներկայացումների բովանդակության հետ կապված։ Այդ բացասական վերաբերմունքին սորոսական համայնքը հակադարձեց, փորձելով միջոցառումը ներկայացնել իբրև հումորային։ 2019 թվականի ամռանը, երբ սկսվեց Ստամբուլյան կոնվենցիայի վավերացման քարոզարշավը, որքան էլ որ հերքվում էր ԼԳԲՏ անձանց ավելի լայն իրավունքներ տրամադրելու ենթատեքստը, փաստ է, որ կոնվենցիայի վավերացման քարոզի շուրջ միավորվել էին սորոսական ԼԳԲՏ քարոզիչները։ ԼԳԲՏ անձինք նույնպես հասարակության լիրավ անդամ են։ Իսկ ո՞վ ասեց իրենք լիրավ անդամ չեն։ Իսկ ինչու՞ պիտի լրացուցիչ երաշխիքներ ունենան։ Ուղղակիորեն նույնպես օգտվելու են, ինչպես եւ մնացած շահառուները։ Էսպանիան նույնպես օգտվում են, ի՞նչ խնդիր ունեն իրենք։ Ստամբուլյան կոնվենցիայի վիճահարույց դրույթներում հենց նշվում է, որ վավերացումից հետո մի շարք ծրագրեր պիտի ներդրվեն կրթական համակարգում, երեխաների շրջանում վերացնելու սոցիալական սերի, այսինքն գենդերային, այսպես ասած, կարծրատիպային դերաբաժանում։ Այս թեմայով ազգային ժողովում ելույթ ունեցավ նաև իշխանական խմբակցության սորոսական պատգամավոր Սոնա Ղազարյանը։ Օրինակ Շիրակի մարզում ուսուցչուհին աղջիկներին հորդորում է համեստ լինել,
իսկ տղա աշակերտներին ասում են՝ «Մի լացեք, տղամարդ եք»։ Այստեղ մենք գործ ունենք մի ուսուցիչի հետ կամ ուսուցչական կազմի հետ, եթե ուզում եք, որը կարծրատիպային մոտեցումներ ունի, ինչ իր հերթին խոչընդոտ է հանդիսանում իրապես հավասար հասարակություն կրթելու հարցում։ Այս ելույթը ևս դժգոհության մեծ ալիք բարձրացրեց։ Սորոսականների կողմից այս թեմատիկ ուղղվածություններով բարբերաբար միջոցառումներ, սեմինարներ և դասախոսություններ են կազմակերպվում, գրականություն է տպագրվում։ Օրինակ, արդեն հիշատակված և հանրությանը հայտնի սորոսական Լարա Ահարոնյանը կազմակերպում է ճամբար 13-ից 18 տարեկան աղջիկների համար։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ Լարա Ահարոնյանը կանանց ռեսուրսային կենտրոն հասարակական կազմակերպության շրջանակներում իրականացնում է կասկածելի ֆորմատով ֆեմինիստական և բացահայտ ԼԳԲՏ քարոզ, արդեն պարզ է դառնում, որ ճամբարի այս ծրագիրը ևս զերծ չի լինելու վերնշված թեմատիկ ուղղվածությունից։ Այս ամենն իհարկե մտահոգիչ ու վտանգավոր է, և հասարակության կողմից պատշաճ արձագանքի անհրաժեշտություն կա, քանի որ հարցը վերաբերում է մեր երկրի ամենաանպաշտպան հատվածին՝ երեխաներին։ Տրամաբանորեն ես չեմ պատկերացնում, ինչպես կարող է 4 կամ 5 տարեկան երեխան առհասարակ հասկանա, ինչ է սոցիալական սեռահասվածը։ Սորոսականները ԼԳԲՏ քարոզն անխափան իրականացնելու և արդարացնելու նպատակով հղում են կատարում այնպիսի առողջապահական կազմակերպությունների կեղծ գիտական բացահայտումներին և հոդվածներին, որոնք շատ զարմանալի օրինաչափությամբ ֆինանսավորվում են Ջորջ Սորոսի կողմից, կամ այնպիսի դեղագործական կազմակերպություններից, որոնցում Ջորջ Սորոսը մասնաբաժին ունի։ Այդ կազմակերպությունները ժամանակ առ ժամանակ իբր բացահայտում են, որ միասերական կամ տրանսգենդեր չեն դառնում, այլ ծնվում են։ Վեր են հանվում և մեծամասնության վրա պրոյեկտվում այնպիսի վարկածներ, ինչպիսիք են ներարգանդային փուլում տարած վնասվածքներ, տարատեսակ գենետիկ մուտացիաներ, տղա երեխային մորից փոխանցվող գեները, որոնք պատասխանատու են միասերականության համար, և այլն։ Անշուշտ հարկավոր է նշել, որ այդպիսի գենետիկ մուտացիաներ, շեղումներ և դեպքեր ևս տեղ ունեն բնության մեջ, սակայն սորոսականները դրանք ներկայացնում են ոչ թե որպես բացառություններ, այլ որպես համատարած երևույթ, որով կարելի է բացատրել աշխարհում ԼԳԲՏ անձանց գնալով աճող քանակը։ Թվում է, թե բոլոր ժամանակների ամենահեղինակավոր հոգեբանների և իրական գիտնականների կողմից սահմանված հոգեբանական դրույթները մոռացության են մատնվել կամ հետևողականորեն հանվել են հասարակության գիտակցությունից։ Եվ սորոսականների քարոզի արդյունքում հասարակության ուշադրությունից դուրս են մղվել ԼԳԲՏ անձանց իրական խնդիրները, որոնք հիմնականում հոգեբանական հիմքեր ունեն և նրանց արմատները գնում են դեպի վաղ մանկություն։ Հոգեբանների շրջանում հայտնի փաստ է, որ մարդու կյանքում գոյություն ունեն բեկումնային փուլեր, որոնց ժամանակ տեղի ունեցած իրադարձությունները ճակատագրական են և հետք են թողնում մարդու սեռականության վրա։ Դրանցից թերևս ամենակարևոր ու առաջին փուլը եսի արթնացումն է 2-ից 3 տարեկանում։ Հենց այս փուլում է, որ մարդը սկսում է ձևավորվել, ինչի ժամանակ շրջապատի, մասնավորապես ծնողների ազդեցությունն անգնահատելի մեծ է։ Եսի արթնացմանը հաջորդում է հակառակ սրի ծնողի հետ կապվածության փուլը, իսկ հաջորդը հակառակ սրի ծնողի հետ նույնականացման փուլը 5-ից 6 տարեկանում։ Ակնհայտ է, որ երեխայի սեռականությունը չի կարող առողջ զարգանալ, նա չի կարող առողջ կերպով հաղթահարել հակառակ սրի ծնողի հետ կապվածությունը, այնուհետ նույնականացումը, եթե նա չի հասկանում իր ծնողների սեռերի տարբերությունը։ Որոշ երկրների օրինակով հայր և մայր ունենալու փոխարեն ունի ծնող 1 և ծնող 2։ Եվ այս անառողջ միջավայրում, որտեղ բնության կողմից սահմանված սեռականությանը հատուկ բնութագրերը դիտարկվում են որպես բացասական ազդեցություն ունեցող կարծրատիպեր, երեխան չի կարող առողջ զարգացած սեռականությամբ ապրել մինչ պատանեկություն, որը հաջորդ ամենակարևոր սեռահասունության փուլն է։ Այս փուլում պատանիների մոտ ձևավորվում է արժեհամակարգը, աշխարհայացքը, և տրվում են պատասխաններ այնպիսի հարցերին, ինչպիսիք են. ով եմ ես, հանուն ինչի եմ ես ապրում, ում հետ ես պետք է շփվեմ և ինչ ճանապարհ պետք է ընտրեմ։ Այսինքն, պատանեկությունը էքսպերիմենտների ամեն ինչ դիտարկելու և փորձարկելու տարիք է։ Իսկ աշխարհում բազմաթիվ են հայտնի դեպքեր, երբ մարդն իրեն միասերական կամ բիսեքսուալ է համարել պատանեկության տարիներին, սակայն մեծանալով հասկացել է, որ դա ընդհանրը տարիքային հետաքրքրասիրություն էր։ Բազմաթիվ են նաև դեպքեր, երբ ամբողջ կյանքում իրենց տրանսգենդեր համարող մարդիկ, որոնք նույնիսկ սեռափոխության վիրահատություններ են տարել, կյանքի հասուն փուլերից մեկում հասկանում են, որ նրանք երբևէ չեն ունեցել խնդիր գենդերային ինքնության հետ, այլ խնդիրներ են ունեցել ծնողների հետ և աշխատել ոչ կոմպետենտ բժիշկների հետ։ Իսկ տեղեկացված է արդյոք մեր հասարակությունը, որ գենդերային ինքնության հետ չակերտավոր խնդիրների դեպքում լիբերալ հոգեբաններն ու հոգեբուժները երեխային ոչ թե օգնություն են ցուցաբերում, այլ հորմոնալ իբր բուժում են նշանակում։ Օրինակ, իրեն աղջիկ զգացող տղա երեխային 9 տարեկանից կանացի հորմոնների հաբեր և սրսկումներ են նշանակում։ Այս երևույթն արդեն ամբողջ աշխարհում դժգոհություններ է առաջացնում և համարվում երեխայի հանդեպ դաժան վերաբերմունքի տեսակ, child abuse։ Աշխարհում բազմաթիվ հոգեբաններ և մանկաբույժներ բարձրաձայնում են այս խնդրի մասին։ Հոգեբանության մեջ կան նաև սեռական սխալ նույնականացման դեպքեր։ Այսինքն, ակնհայտ և բացարձակ հետերոսեքսուալ անձը նույնականացնում է իրեն որպես հոմոսեքսուալ։ Նման դեպքեր հիմնականում լինում են մանկապիղծների կողմից սեռական բռնության ենթարկված տղա երեխաների հետ, որոնք իրենց մեղավոր և նսեմացած են զգում ու համարում, որ արժանի չեն հետերոսեքսուալ համարվել։ Վերը թվարկված հոգեբանական խնդիրների մասին սորոսականները չեն բարձրաձայնում, սեմինարներ ու քննարկումներ չեն կազմակերպում և չեն իրազեկում հասարակության։
անձանը։ Սորոսականները երբեք չեն պաշտպանում ԼԳԲՏ անձան սեռականության արեստացին խնդիրները հաղթահարելու առողջապահական իրավունքը։ Սորոսականները ողջունում եւ խրախուսում են ԼԳԲՏ անձ լինելը, մանկահասակ երեխաներին հորմոնալ միջամտությամբ սեռափոխելը, այնուհետև սեռափոխության բազմաթիվ վիրահատություններ կատարելը։ Սորոսականները քննադատում եւ փախարակում են վարքագծի ցանկացած դրսեւորում, որը հատուկ է կենսաբանական սեռին։ Սորոսականները ցանկանում են ստեղծել միասերակություն, որտեղ բնությունով պայմանավորված ցանկացած առողջատկություն որակվում է որպես կարծրատիպային, իսկ ցանկացած ընդդիմախոս սպիտակավորվում է իբրև անհանդուրժող եւ ծայրահեղական։ Այսպիսով հեռու պահեք ձեր երեխաներին սորոսականներից։ Վրընդեք սորոսականներին ձեր երեխաների մանկապարտեզներից եւ դպրոցներից։ Թույլ մի տվեք սորոսական կազմակերպություններին գրականություն տարածել ձեր երեխաների շրջանում։ Թույլ մի տվեք ձեր երեխաներին մասնակցել սորոսականների կողմից իրականացվող կրթական ծրագրերի եւ միջոցառումների։ Մի ուղարկեք ձեր երեխաներին սորոսականների կողմից կազմակերպվող ճամբարներ։ Եվ այս բոլոր դեպքերում անհապաղ կապ հաստատեք վետո հասարակական քաղաքական շարժման հետ։